Հայաստանի ներքաղաքական կյանքում շարունակվում են ինչ-որ իրավական գործընթացներ, իշխանությունները հասել են նաև մերձավորներին։ Ինչ դիտարկումներ ունեք։ Ու դիտարկումները առավել քան վատատեսական են, ցավոք, ոչ մի լավատեսական, այսպես ասած, դիտարկում չունենք։ Վերջին արդեն 2-3 տարիներին ամբողջ սցենարները մենք նկարագրում ենք եւ տեղում են ու այնպես, ինչպես որ նկարագրվել է, ինչ որ արվում, նույնիսկ ավելի վատ սցենարներով, ավելի վատ զարգացումներով, այնպես որ մի բանաձև նորից մնում է ուժի մեջ, քանի դեռ սրանք են իշխանության, որևէ լավ բան սպասել չի կարելի, քանի մենք արդեն նույնիսկ չենք էլ քննարկում սրանց ստերը, հա, սրանք խոսում են, չգիտեմ, բարեփոխումներ, բանակես կոմենկում, ակնհայտ է, որ այսօր ոչինչ չի արվում Հայաստանի Հանրապետության սահմանների անձեռնմխելիության, Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության եւ նրա վերականգնման եւ անվտանգային խնդիրների լուծման համար ոչինչ բացառապես չի արվում, բացի հիմարություններ դուրս տալուց, բացի պատեպատ ընկնելուց, բացառապես մի նպատակի համար, որպեսզի հնարավորինս երկարաձգեն կապիտուլանտի խղճուկ եւ աղետալի իշխանություն։ Իսկ պարոն Զաքան, ինչ է արվում, ինչպես դուք եք ասում, սրանց իշխանությունից հեռացնելու համար, բացի ստատուս գրելուց եւ հարցազրույց տալուց։ Շատ լավ հարց եք տալիս։ Առնվազն 3 անգամ արվել է առավելագույնը, բայց ցավոք հանրային բավարար աջակցություն եւ նաեւ ոչ միայն հանրային, այստեղ հանրությունը ամենաքիչ, այսպես ասած, անելիքն ունի, նաեւ քաղաքական ուժերի միավորման, ես նկատում եմ անդիմության դիմադիր դաշտում, նաեւ խնդիրը առայսօր ցավոք լուծված չէ, այո, ես լիարժեք ընդունում եմ ձեր դիտարկումը, ինչ որտեղ նաեւ դիտողության տեսքով անդիմադիր դաշտին, եւ եւս մեկ անգամ ուզում եմ երկրորդել, որ մինչեւ որ անդիմադիր հատվածը մի կողմ չդնի բոլոր տեսակի տարատեսակ պատկերացումները, մինչև որ վերջ չդրվի այդ նախկին ներկա հիմար նկարագրություններին, մինչև որ չդադարեցվի ովաբերել Նիկոլին այդ արհեստական փուչիկ հարցադրումները, մինչև որ այդ հիվանդ երևակայությունը, որ ով ուզում ալնի, նախկին չլնի, ներկա չլնի, սպասենք թազամ ուժ գա, չի լինելու այդպիսի բաներ, դա հեքիաթների մեջ է։ Մենք ունենք այն, ինչ որ ունենք լավ թե վատ կայացած ընդդիմադիր դաշտ, ունենք ընդդիմադիր ամուր գետնի վրա կանգնած եւ ազգային գաղափարներով առաջնորդվող քաղաքական ուժեր, եւ որոնք չեն միավորվում, որոնք առայսօր ոչ թե չեն միավորվում, այլ որոնց խնդիրը լիարժեք չի լուծվել, որովհետև միայն իրենց միավորումը չի, միայն իրենց միավորման այսպես խնդիրը լուծել հնարավոր չի, եւ դա մենք տեսանք Երևան քաղաքի ավականու ընտրություններում, այսինքն կողքից կարող են հայտնվել ինչ-որ քաղաքական միավորներ, որոնք որ անհրաժեշտ պահին կանեն այն, ինչը որ հակադիր է մեր պետության շահերին։ Պարոն Զաքարյան, Եվրամիության հետ նոր օրակարգը ինչ կտա Հայաստան։ Ոչինչ, որովհետև Եվրոպայությունը ինքը ընդհանրապես օրակարգ չունի։ Գլոբալ զարգացումներում, եթե նայում ենք, Եվրոպայությունը մի օրակարգ ունի՝ Ռուսաստանի դեմ պատերազմել, Ռուսաստանին առավելագույնս վնաս հասցնել։ Ես չեմ տեսնում, որ արևելյան գործընկերության մեջ, օրինակ, այսօր Վրաստան, Եվրոմիություն, Ուկրաինա, Եվրոմիություն, Բելարուս, Ներգություն, Մոլդովա, Եվրոմիություն կամ արևելյան Եվրոպայի երկրների, այսպես ասած, Եվրո ասոցացման կամ եվրոպականացման գործընթացը բացառապես Ռուսաստանի հետ հակամարտությունից այլ օրակարգեր ունի, եւ ես ճիշտ չեմ համարում, որպեսզի Հայաստանը մտնի այդ օրակարգերի միջեւ։ Իսկ Ռուսաստանի հետ Հայաստան Եվրոմիություն այսօրվա դրությամբ օրակարգ, որպես այդպեսին կարող են հայտարարություններ արել, բայց իրական գետնի վրա նման օրակարգեր այս պահին չկա։ Իսկ Ռուսաստանի հետ ունենք օրակարգ, պարոն Զաքարյան։ Ռուսաստանի հետ էլ սրանց բարագայում ցավոք բոլոր օրակարգերը դարել են ֆիկտիվ, գլխավոր օրակարգը անվտանգային օրակարգն է, գլխավոր օրակարգը Արցախյան խնդրի կարգավորման հայտնի սկզբունքներն էին, գլխավոր օրակարգը մեջ համատեղ գլոբալ անվտանգության եւ հատկապես տարածաշրջանային անվտանգության շրջանակներում մեր կոլեկտիվ անվտանգության հարցերի լուծումներ,
չկա։ Այսօր մի օր կար կա մնացել տնտեսական հարաբերությունը, դա ավելի շատ տնտեսվարող սուբյեկտների միջոցով իրականացվող գործընթաց է, պետական քաղաքականության մեջ դա չի երևում։ Ո՞ն պատճառով տապալվեց այդ օրակարգը, մեկ էլ նոյեմբերի 9-ի փաստաթուղթ ձերընկալմամբ գոյություն ունի թե չէ։ Մի հայկական կողմը մեղադրում է Ադրբեջանին ու Ռուսաստանին, որ չեն պահել նոյեմբերի 9-ի պայմանավորվածությունները ոչ մի կետով, հատկապես Արցախի ու Լաչինի միջանցքի մասով։ Հիմա մնացած մասերով ընդհանրապես կետ կա, այդ թվում օրինակ չգիտեմ Զանգեզուրի մասով, այլ հարցերում։ Պետք է դրա վրա շեշտադրում անել։ Հարցը այդքան էլ իմ կարծիքով ամբողջական չի, որովհետև պետք է ասել ձեր կարծիքով կա, ոչ թե ձեր կարծիքով կա թե չկա, այլ կողմերի կարծիքով կա թե չկա։ Ըստ Ռուսաստանի կա, ըստ Ադրբեջանի չկա, ըստ Հայաստանի մեկ կա, մեկ չկա, որովհետև սրանք ամեն կերպ փորձում են այդ փաստաթղթից փախչել, բայց դա իրանց չի հաջողում և մենք դա տեսնում ենք սահմանային միջադեպերի տեսքով։ Իսկ առասել լայնամասշտաբ պատերազմը։ Գիտեք, հիմա որ ասեմ, փափուկ բարձ դնեմ, ասեմ, չէ, չի լինելու, սուտ կլինի, բայց միևնույն ժամանակ նաև տեսնում եմ որոշակի զսպող հանգամանքներ, այսինքն կանխարգելիչ հանգամանքներ լայնամասշտաբ պատերազմ չլինելու։ Եվ այդ կանխարգելիչ հանգամանքները ավելի շատ գլոբալ զարգացումների մեջ են, քան սրանց գործողությունների։ Բայց բացառել լայնամասշտաբ պատերազմ այսօր ոչ մեկ չի կարող։ Հանդիմությունն ինչ օրակարգ ունի, պարոն Զաքարյան, օրինակ միասին այլ ընտրանքային շարժումը հայտարարեց, որ Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջով առաջիկայում հանրահավաք է տեղ ունենալու, հանրապետական կուսակցությունը ինչ օրակարգ ունի։ Հանրապետական կուսակցությունը անգեղծ բաց օրակարգով առանց այլևայլությունների միշտ մասնակցել է, ընդ որում ակտիվ մասնակցել է բոլոր տիպի նախաձեռնություններին և ունի մեկ օրակարգ՝ օր առաջ հեռացնել կապիտուլանտ իշխանություններին ի շահ և հանուն նոր հնարավորություններ գործի դնելու պետությունն այս վիճակից դուրս բերելու համար։ Դա հնարավոր է, մենք տեսնում ենք, լուծումների մասին մենք խոսում ենք, առաջներդին անվտանգային լուծումների մասին, նոր ձևավորված հնարավորությունների մասին, իսկ դրան հասնելու միակ ճանապարհը, դրանք իրագործելու միակ ճանապարհը իհարկե եղել և մնում է իշխանապողությունը։ Ընդդիմությունը մինչև չհասնի թիվ մեկ գլխավոր խնդրի իրականացմանը, մնացած խնդիրները պարտորեն փաստացի մնալու են զուտ տեսական զրույցների կամ, ինչպես Վահեն ասում, ստատուսների մակարդակ։ Պարոն Զաքարյան, եթե այդպես օրը առաջ հեռացնել ասելով, դեռ հասնում եք արդեն հերթական ընտրություններին, մոտենում եք, պատրաստվում եք իդեպ այդ ընտրություններին մասնակցելու եք։ Հերթական ընտրություն ասելով ինչի նկատում եք։ Հերթական խորհրդարանական 26-ին, եթե դեռ անկախ եմ ինքնիշխան լինենք այդ պահին։ Դուք շատ լավատես եք, որ 26-ի է կարողանում տեսնել, դեռ 25 թիվել կա, դեռ 24-ն էլ պետք է կարողանանք ապրել, համփորձանք ապրել, մեզ հիմա շատ չի հերիքում, այնպես սուր անհրաժեշտություն կա մեր ժողովրդին իրոք ապրել, որովհետև դրա մեջ ամբողջ իմաստը պետականության պահպանման և վերականգնման և չուսալքվել։ Այո, անկախ նրանից այդ օրակարգը իրացվել է թե ոչ, նա այսօր փաստացի գոյություն ունի։ Մենք կարող ենք, նորից եմ կրկնում, բազմաթիվ խելացի լուծումներ առաջարկել, բայց քանի որ այդ իրագործողը, մենք կարող ենք այդ լուծումները Նիկոլին էլ առաջարկել, բազմաթիվ անգամ դրանք հնչեցվել են 18 թվականից սկսած, բայց ամեն անգամ արվել է հենց այն տարբերակը, որ տարբերակը, որ պետք է վնաս հասցնի Հայաստանի Հանրապետությանը կամ Արցախի Հանրապետության։ Հետևաբար այսօր բոլոր օրակարգեր ընդդիմության համար տեսական են, քանի դեռ չի լուծվել մեկ գլխավոր օրակարգ, իսկ դա փաստացի, այո, այս պայդրությամբ ընդդիմությունը չի կարողացել լուծել, տարբեր օբյեկտիվ և սուբյեկտիվ պատճառներ։ Դե, նայած որ հարթության վրա Նիկոլ, կա թե չկա, վարչապետի աթոռի վրա կա, այլ տեղերում արտաքին քաղաքականության մեջ չկա, անվտանգության մեջ չկա, մեր կյանքի բարելավման, հանրային կյանքի կազմակերպման մեջ չկա, անդիմադիր շատ գործիչներ կա, որ ընդհանրապես չեն էլ անդրադառնում կամ, ինչպես ժողովուրդն ասում, բանտեղ չի դնում, բայց դրանից միայն խնդիրները չեն փոխվում։